Երկչուհի Զարուհի Բաբայանը օրերս ընտանիքի հետ հրավիրված էր հարսանեկան արարողության։ Նա պարբերաբար Instagram-ի story հատվածում հրապարակում էր անում հարսանեկան արարողությունից։ Նա նշել էր, որ ընտանիքին շատ մտերիմ հարազատի հարսանիք է, և նշել էր, որ կարելի ասել մեծ տղայիս հարսանիքն է, այսպես էր արտահայտվել Զարուհի Բաբայանը։ Հարսանեկան խնջույքի ընթացքում երկչուհին նաև իր գեղեցիկ կատարումներն է նվիրել նորապսակներին։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։